Ընտրակաշառքի հերթական պատմությունը Շիրակից է։ Ազգային անվտանգության ծառայության ու հակակոռուպցիոն կոմիտեի տվյալներով Հայաստան դաշինքի պատգամավորի թեկնածուները համակիրների և այլ անձանց հետ տարբեր չափերի գումարներ են բաժանել դաշինքի օգտին քվեարկելու պայմանով։ Այդ պարտքերս պիտի տաս, հա։ Այդ պարտքերն է։ Աննա ինչ-որ տան ասում է։ Այսինքն չի դե։ Չէ, մեկ 20 կմնա։ Այսինքն Նանդոյին հարցրի իմս իշկան է, սա քուգդ պիտի անի 120։ Օրի արսոց այն էս բերե։ Մեր մեկ 20 25-ին կը, 5 էլ կլի։ Ցերեկը վտանգավոր է, հա։ Հա, ավելի բան, Չէ, վտանգավոր է բան, Աղջի, սիգուտս, հա։ Անուն առ անուն կազմված ցուցակներ, հասցեներ, ձայնագրություններից պարզ է դառնում, թե ինչպես է գործել սխեման։ Չէ, բայց ինքն է պիտի բանը, մեր դին սադիս կընտրե։ Հաստատ, վայ, ապրի արևդ։ Հա, իրանն է, գիտես, բանը, կարանց է մեկից իրանց էլ։ Հա, լե աննել, դուկամ կսեմ։ Դու իմս ու մամայինը գրե։ Բլուսոյնը։ Լուսոն պիտի կընտրե, չէ՞։ Իրանցն է գրե էլի։ Չգիտես, անազգան հայրաններն, ասի մենք, քուգդ, մամայինը, Լուսոյնը, երեք աղջկանը։ Ցարավոտ տաս ասիս։ Ժանա ջան, բանը, անուն ազգանունը հա գրես, բայց հասցե բանը պիտի չգրես, լե անե։ Լուսինը կուզես գրես, հա, կուզես իրանց է հարցերա գրե, իրանք է պիտի ընտրեն կարեն։ Հա, գիտես ինչ միտքս ընկավ, Հերմինենսն էլ բանեն ես ազգանունները գրես։ Հերմինեն մերը հարսը դոնցն է կրնաս դե հարցերա գրե կոնե ազգանուն անունն է։ В общем, Ժանետ, եկուտ ժամը այդպես 5-ից հետո բանենք, Աշոտ ենք ստեղ կեղնեն։ Դու ցուցակները դառարի, թող իրանք նայեն, իրանց հետ խոսա։ Ինձ իրանք ինչ որ կսեն, ես էլ նույնը ձեզնից կպահանջեմ, բեր չէ ես իմ գլխից ինչ որ բաներ կենեմ։ Տես ինչի կսեմ, Արտուն ջան, տես արդեն գրե 10 հոգի բերել եմ, չէ՞, բեռնի մարդիկ են։ Եկուց, էլ երեք հոգի ունի, որ պիտի լքան, տեսնենք։ Նաև ներկայացնում են պատասխանատուների անուններ, թե ով ում է հաշվետու։ Ամեն մեկը ձեր պատասխանատուին պիտի ենթարկվի։ Աշոտի թիմը Աշոտին, մյուսը մյուսին, բայց այս բոլորի պատասխանատուն Մարտունն է։ Մարտունի պատասխանատուն ես եմ։ Իմ պատասխանատուն Սիմոնյան Կարենն է, գիտեցեք։ Հիմա դուք պիտի ձեր աշխատանքը մեջ ինձ ներկայացրած եղնեք, որ ձեր միջից ես ասեմ վստահված անձ պիտի տնեմ հմի ոնց եմ, որ տեղամասի վրա որ եք վստահված անձ դնել, ես չգիտեմ դուք այդ տեղամասի մեջ ինչ եք եղել։ Հա, ձեր տան անդամներին 4-5 հոգուն գրե բերել եք։ Գործի շրջանակում արդեն կան ձերբակալվածներ, իրավապահները խուզարկություններ ու այլ քննչական գործողություններ են իրականացրել, շարունակում են բացել ընտրակաշառքի սխեմայի մանրամասները։ Իրինա Մկրտչյան, Լուրեր։